FK Vardar. Շուտով երևի 4 տարին էլ կլեռնա։ Մի 6 ամսից 4 տարին կլեռնա։ Առաջ անգամ որ եկա Վարդար, ճիշտ ասած չէի սպասում առաջի փորձներ արդ երկրում խաղալու, որ տենց ճերպ կընդունեն թե խաղացողները, թե ղեկավարությունը։ Սենց ասեմ, որ ինձ չեմ զգացե լեգիոներ Վարդարում։ Հարազատ ակումբա դառ է, երկար ժամանակ խաղում եմ, ոնց որ բանանցում էի խաղում, բանանցի համար էի ցավում։ Ճիշտ ասած չէի մտածում, որ արդ երկրում խաղաս ու ինչ-որ ակումբի համար տենց կցավաս, հիմա նույն ձևի իկասեի հարազատ ակումբ դառա, ոնց որ բանանցա։ Այս տարի առաջի անգամ Մակեդոնիայում նրավեցինք առաջի հորիզոնականը, դա շատ մեծ քայլ էր, շատ առաջ քայլ էր ինձ համար, որովհետև ես երբ որ հանդես էի գալիս Հայաստանի առաջնությունում, մեկ անգամ գրավել եմ երրորդ տեղը, դրանից հետո գավաթ բարձրացնել գլխավերևում դա շատ մեծ պատիվ է։ Մարզումների համար անհրաժեշտ բնույթներ, գույքի և սարքսեր են խաղում։ Ես իմ մեր Ռեյան օրոքման շեֆն է, այժմ բարև, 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 բարև։ Ծանր պարապունքներից ու խաղերից հետո վերականգնվելու։ Այսօր պարապքից հետո երևի կմտնենք ես, գցել են արդեն ջուրը։ Երբ որ առաջ անգամ մեկա Վարդար, ինձ ֆիզիկականի, մեր ֆիզիկականի մարզիչը հենց մի ամիս առանձնական պարապմունքներ է տվել, որ ավելի բարելավեմ ֆիզիկական վիճակը։ Ինչպես եղբայրս, ես նույնպես խաղում եմ աշխպաշտպանի դիրքում, մանկուց երկուսս էլ հաճախել ենք բանանց ֆուտբոլային ակումբ, ճիշտ է, Հովան հենց սկզբից չի հանդես եկել պաշտպանի դիրքում, հարձակվող է եղել, երևի զուտ դրա համար է, որ լավ է գործում, հարձակման գծում։ Ծանոթ ձեզ, ես ես եմ, Հովհանես Համբարձումյան։ Ես հենց այն եմ ամեն առաջ։ Հա, ճիշտ է, ինքը դրոն է, դրա համար ինչ է իմաստեր։ Իրան նկատեցին այդտեղ, այդտեղ ստացվել, բացի ես առաջ ընկնելով ասեմ, դա միակ տարբերակը չէր Վարդարը։ Ես ձեզ ասեմ, բավականին մենք տարբերակներ ունեինք եւ ասիական թիմերում, եւ Ռուսաստանում, եւ այնտեղ։ Ես ձեզ ասեմ, տասնապատիկ ավելի մեծ գումարներով ասիական թիմերից պատրաստ էին, որպեսզի ինքը բարձր աշխատավարձով գնար, բայց մենք որոշեցինք, որ կարևորը ստեղ գումարը չի, կարևորը իր ֆուտբոլային կյանքն է։ Ամեն ինչ չի, հա, գումարը շատ լավ բան է, բայց ամեն հարց չի, որ ու փակասու որ չենք սխալվել։ Մակեդոնիայում սկսեցի այս մրցաշրջանում ավելի սուր հանդես գալ եւ ավելի օգտակար լինել պաշտպանությունում, եւ ես Հովհանես Համբարձումյանը հանդես են գալիս նույն եզրում հիմա, եւ մենք շատ լավ ենք համագործակցում իրար հետ, տա աստված այդպես շարունակի, շատ ավելի լավ դերներ կբացվի մեր առաջ։ Երբ որ Տիգրանն էլ գնաց Վարդար, դե հաճելի զգացողություններ կլինի, երբ որ հայազգի ֆուտբոլիստի հետ հանդես ես գալի մի ակումբում, ինչքան էլ որ լավ ընդունեն, ինչքան էլ որ ընդունված լինես այդ ակումբում, ինձ թվում է, եթե հայրենակից ֆուտբոլիստ կա հետդ, ավելի լավ կլինի։ Այս հիմնա, այս Տիգրաննա, մեր մեջ տեղում էլ ոնց որ Վրաստաննա, մեր գրզիննա է մեջ տեղը, այն բուծիների տեղնա, այստեղ պարապումից առաջ նախահարժան բան ենք անում, այս մեջ էր ոպցանը։ Այստեղ իմ կարծիքով ավելի պրոֆեսիոնալ են բոլորը մտածում, պրոֆեսիոնալ են վերաբերվում իրենց գործին։ Ճիշտ է, այնտեղ Երևանում նույնպես շատ դժվար է հանդես գալը, բայց այստեղ
ավելի, չգիտեմ, ավելի ինձ թվում է պրոֆեսիոնալիզմ է, պրոֆեսիոնալի հետ է կապված եւ ավելի շատ գումար են ներդնում եւ հավատում են, ոչ թե ինչ որ մեկ տարում նոր ակումբ է բացվում, եթե հաջողություն չի ունենում, միանգամից փակվում է այդ ակումբը։ Այստեղ հավատում են մարդկան, շանս են տալիս եւ այդպես տարիների ընթացքում նրանք հասնում են հաջողության։ Ոչի ոչի Սովիլան Ֆելիպե Իվագո Վարդար Բարսեգյան Այս տարի խաղացին Չեմպիոնների լիգայում խփեցի Մանդրանիկ առաջին գոլը։ Շատ ուրախ եմ դրա համար, շատ երջանիկ եմ, իմ երազանքներից մեկն էլ կատարածվեց։ Շատ ուրախ եմ, որ կարողացավ այդ գոլով մեր թիմը Վարդարը հաջորդ փուլի ուղեգիր նվաճեց։ Ճիշտ է, Կոպենհագենի հետ հանդիպման ժամանակ մենք այստեղ հաղթեցինք 1-0, այնտեղ պարտվեցինք 4-1, բայց ինչ արած, դա է ֆուտբոլը։ Այսօր ինքը այնտեղ լավագույններից մեկն է Վարդարում, ու ես կարծում եմ, որ ինքը արժանի էլ ավելի լավ թիմերում խաղալու, և ոչ թե արդեն անհրաժեշտ է, որ ինքը ավելի լավ թիմերում, ավելի մարզակար թիմերում ելույթ ունենա։ Hof is one of the best right backs that ever played in Macedonian championship, and Tigran is very powerful and energetic player. I think he can reach, he can play in better clubs than this, than Vardar. Kafa İbrahim Novak'tı. Şikirteldi rakibini karşılama gayretinde. Ամենասիրած վայրը հովը։ Ամենալավ հանգստանալու դեր։ Սաղորը քնում է, սաղորը։ Իմ կարծիքով բոլոր հայ ֆուտբոլիստները Հայաստանի հավաքականում երազում են խաղան։ Ես անձամբ այդպես եմ եղել, երբ որ երիտասարդ ժամանակ նայում էի հեռուստացույցով տունը նստած, մտածում էի տենաս մի օր բախտ կվիճակվի, որ հագնեմ Հայաստանի հավաքականի մայկան և դուրս գամ խաղադաշտ։ Ազգ ես ներկայացնում պատիվ եք քո համար, երբ առաջի անգամ ես հիշում եմ, երբ մտա առաջի անգամ Վարժան Սուխեսյանի օրոք առաջի անգամ Բելարուսի դեմ, եթե չեմ սխալվում, մտա ընկերական հանդիպում էր դա, մինչև Ամերիկա մեկնելը։ Ես իմ ամենամեծ երազանքը կատարացվեց, և եթե ուզում ես դու եվրոպական ինչ-որ դուր բացվի քո առաջ, ինչ-որ թիմ գնաս, պարտադիր է հիմա հավաքականում հանդես գալը։ Ես միշտ մեծ ուրախությամբ եմ մեկնում Երևան և մասնակցում Հայաստանի հավաքականի մարզումներին և հանդիպումներին, դա ինձ համար մի ուրիշ կյանք է։ Շատ լավ է ակումբում խաղում, բայց ես ակնկալում եմ, որ ինքը հավաքականում լավ խաղա։ Այսինքն այդ խաղացել է, բայց ինքը շատ պետք է ավելի լավ խաղա հավաքականում, որովհետև մեր նպատակը, ամենաառաջին նպատակը հավաքականում լավ խաղալն է։ Ֆենա Ֆեներբախչե դանապագյա Բարսեգյան, այդ է Բարսեգյան զա նոկաուտ, Բարսեգյան էլ շանսա, պովելա զավա։